Առն, առաջինը Պանխուշուձյանի խոսքում առաջացավ իրավական կողմից, սա շատ կարևոր է, որպեսզի տեղի ունեցող գործընթացները առաջին հերթին տեղավորվեն իրավական հարթության մեջ, իսկ երկու կողմերի գոնե հայտարարություններից ոնց հասկանում ենք իրավական կազմս այստեղ չունենք, այսինքն քաղաքային իշխանությունների քայլերը իրավական առումով տեղավորվում են պայմանագրային փոխհարաբերությունների կամ նախնական պայմանավորվածությունների տրամաբանության մեջ։ Երկրորդ կարևոր հանգամանքը հայեցողության բացառումն է։ Թե եթե մենք ընտրանքային մի քանի տնտեսվարող սուբյեկտի նկատմամբ ենք փորձում քաղաքի չարտերների մեջ ասված ողնահարված իրավունքները վերականգնել մյուս սուբյեկտներին թողնելով նույն սկզբունքով աշխատելու, սա բնականաբար ոչ արդար, ոչ հավասար, ոչ մրցակցային պայմաններ է ստեղծելու այդ ոլորտում, ինչը բնականաբար բացաբար աներելի է։ Ու հետևաբար նմանատիպ խնդիրներ առաջ քաշելուց առաջ իմ կարծիքով քաղաքային իշխանությունը պետք է գոնե առաջիկա մի քանի տարվա կտրվածքով իր անելիքները, գործնական պլանը ֆիքսել, որպեսզի թե բիզնեսը, թե հասարակությունը համապատասխան սպասելիքներ ձևավորեին ու կարողանային նաև իրենց վարկագիծը կամ իրենց մոտեցումները շտկել։ Անշուշտ կանաչապատ, որպես Երևանի քաղաքացի պետք է ֆիքսեմ, որ այո, կանաչապատ տարածքները շատ կարևոր են, դա քաղաքի խնդիրներից մեկն է, բայց գաղտնիք չէ, որ միայն օպերային հարակից տարածքում չի, որ կանաչապատ տարածք ունենալու խնդիր կա։ Մենք այսօր համայնքներում կամ նույն կենտրոնում քաղաքապետարանի դիմաց երկու այգիներում, Անգլիական այգում, Մանկական զբոսայգում ունենք բավական անմխիթար վիճակ ու կարծում եմ, որ քաղաքային իշխանությունները առաջին հերթին կարող էին նմանատիպ կանաչ գոտիների հարցը լուծել, միևնույն ժամանակ հայտարելով տնտեսվարողներին ավելի երկար ժամանակ տալով, որպեսզի այդ անցումը այդքան ցավը չլինի։ Անշուշտ համաձայն եմ այն միջազգային տեսակետը, որ բիզնեսը պայմանագրում նմանատիպ իմանալով, որ քաղաքային իշխանությունը նմանատիպ իրավասություն ունի, իր ռիսկի է գնացել համապատասխան կառուցապատման աշխատանքներ կատարելով, ու այս իմաստով խնդիր չկա, բայց մյուս կողմից ամեն ինչ գցել բիզնեսի վրա, ասել դու գնացել ես ռիսկի, ներդրումներ ես կատարել, այսօր էլ որոշել ենք, որ արդեն այս տարածքում պետք է կանաչապատ գոտի լինի, այդ մոտեցումներ սկալ եմ, ու բիզնես միջավայրի, նորից եմ ասում, արդարության այդ սկզբունքի պահպանման տեսանկյունից խնդիրներ ենք ունենում։ Իմ համար շատ ավելի ընկալելի կլիներ, որ կարծիք է հնչում, եթե չանցման կենտրոն համայնքի ղեկավարը ասեց, որ սրճարաններից մեկը 400 քանի քառակուսի մետր տարածքի համար ամսական վճարել է ընդամենը 90,000 դրամ, իմ համար շատ ավելի հասկանալի կլիներ, որ տնտեսվարող սուբյեկտներին ասեն, գիտեք, ժամանակին ինչ-ինչ խնդիրների ձեռնելով ձեզարկունյալ պայմաններով են այդ տարածքները տրվել, հասկանալի է, որ շուկայական արժեքը բարձրավճարի այդքան չէ, այսուհետ պետք է այսքան վճարեք, ու միևնույն ժամանակ ենթադրենք 2-3 տարվա ընթացքում նաև փուլ առ փուլ այդ բետոնապատ տարածքներից հրաժարվեք, օրինակ կամ առհասարակ այս հատվածում այլևս սրճարանային գոտի չպետք է լինի։ Հետևաբար այս ամեն գնով սկզբունքներից հետ չկանգնելու, զիջումների չգնալու քաղաքային իշխանության դիրքորոշումը իմ համար մի քիչ անհասկանալի է, այսինքն ոչ մի կերպ բանակցություն չբանակցել, ոչ մի զիջումների չգնալ ու տեխնիկայի միջոցով ուղղակի հենց այսօր քանդել, որովհետև ժամկետը այսօր էր, տնտեսվարողին մենք մի ամիս առաջ կամ երկու ամիս առաջ զգուշացրել ենք, այս մոտեցումը իմ համար անհասկանալի է։